Տիկնայք եւ պարոնայք, լրատվամիջոցների սիրելի ներկայացուցիչներ, հարգելի հյուրեր, ազգային ժողովի պատգամավորներ, բարև ձեզ, բարով եք եկել մեր քաղաք, ինչպես ասեց պարոն Ղուկասյանը, սա քաղաք է, այրաքաղաք է, համայնք չէ։ Ապրիլ, չէ, պարոն Ղուկասյան։ Այո, այո։ Մենք նույնպես քաղաքապետի թեկնածու չենք առաջադրելու եւ առաջնորդվելու ենք մարտի 31-ին առավոտյան իմ արված հրապարակման մեջ տեղ գտած հայտարարություններով, այսինքն մեր քվեներով ապահովելու ենք ընդդիմադիր քաղաքապետի թեկնածուի ընտրությունը, որովհետև վստահորեն պնդում ենք, որ դա է պահանջում այսօր պետության առավելագույն շահը։ Մնացած հարցերի հետ կապված, ավագանու աշխատանքի հետ կապված, մենք ունենք մեր ծրագրերը, մեր առաջարկությունները, կներկայացնենք ապագա քաղաքապետին, քննարկումների արդյունքում եթե կգտնենք, որ կարող ենք միասին իրականացնել, կիրականացնենք, եթե ոչ հոգ չէ, մենք կշարունակենք մեր աշխատանքը ավագանիում, արդեն մեր աչքի առաջ ունենալով քաղաքի առավելագույն շահը եւ ներկայացված նախաձեռնություններին քննարկելուց հետո հանդես կգանք կամ կողմ, կամ դեմ որոշումներով։ Շնորհավորում եմ բոլորիս ավագանու առաջին նիստի կապակցությամբ եւ ավագանուն մաղթում եմ արդյունավետ աշխատանք։